Սիրով ձեզ, եթերում հաջողության նոտան է, ես Միքայել Նահապետյանն եմ, և Լուսինե Մուրադյանի առաջարկով, այսօր փորձել ենք բացահայտել իմ հաջողության նոտան, ինչպես ասում է Լուսինե Մուրադյանը. Ողջույն Միքայել, շնորհակալություն հրավերն ընդունելու համար. Ես եմ շնորհակալ. Եվ այո, մենք այսօր բացահայտելու ենք աշխարհագրագետ, որովհետև դա շատ կարևոր է, եւ հետաքրքիր մասնագիտություն է, ինձ համար շատ հետաքրքիր նրբություններ գուցե բացահայտենք ծրագրի ընթացքում եւ քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի անդամ։ Քաղաքական, այսպես ասած, կարիերա չեմ ուզում ասել, բայց քաղաքական աշխարհի քայլերին էլ կանդրադառնանք, բայց սկզբից հասկանանք ինչու ընտրեցիք աշխարհագրագետի մասնագիտությունը։ Եվ արդյոք շարունակում եք այդ ուղով ձեր աշխատանքը։ Այո, ես հիմա աշխատում եմ իմ մասնագիտությամբ քարտեզագրության ոլորտում, թվային քարտեզագրության ոլորտում, գեոինֆորմացիոն համակարգերա կոչվում։ Ինչի աշխարհագրություն ու որտեղից եմ սկսել ընտրել։ Նախ հայրս էլ աշխարհագրագետ ու այնպես էր ստացվել, որ իրա քարտեզների մի մասը կախած էին իմ օրոցի վերևը, երբ որ ես փոքր էի։ Ու երբ որ ես արդեն տենց ենքան բոյ էի քաշել, որ կարում էի բարձրանայի կանգնեի բան, հնդացս ես երկրներ բան սովորում էի, իհարկե հիմա դրանցից որևէ մեկի մայրաքաղաքի անունը չեմ հիշում, բացի հայտնիները, այսինքն աշխարհագրական կարծրատիպ կա, չէ, հայկական կրթական համակարգում, ասում ես աշխարհագրագետը, ասում են դեսլերան բարձրությունը ասա, հա, չգիտես, սա ուրեմն դու էլ ինչ աշխարհագրագետ։ Հիմա այդ ինչ անգիրի վրա էր հենված, չեմ հիշում, բայց երևույթների, բնական երևույթների, գործընթացների մասին ահագին հետաքրքիր գիտելիքներ եմ կուտակել այդ ընթացքում, ու ամենահետաքրքիրը իմ համար էր, ես թեև ծնվել, մեծացել եմ Երևանում, ես ինձ գյուղի մարդ եմ համարում, կյանքիս 1/4-ը, բոլոր ամառները մինչև պատանեկության են ամենամեծ տարիները գյուղում եմ անցկացրել, ու այդ բնությունը տենց վիզուալ տենալ սիրելուց բացի իմ համար շատ կարևոր է իրեն ճանաչել, թե ոնց է աշխատում, ասենք չգիտեմ, մարդը գնում է անտառներ, Դիլիջանի, Ջևան, ուր են գնում, որտեղ սիրուն է, ասենք իրա համար այդ ընդհանուր որպես մի ֆոտո է սիրուն, իսկ ինձ գրավում է, ասենք երբ որ ես տենում եմ, թե ոնց է օվկիանոսի հատակին նստվածքները, այսինքն ծալքաբեկորավորման ընթացքում սենց շուրեք էլ վերև ու կարաստ ու սարի վրա դա տենաս, չգիտեմ, այդ տեսանկյունից հասկանալով տեսնելը, հասկանալով ճանաչելը, այդ ավելի հետաքրքիր է, հետաքրքրության մասը, իսկ ընդհանրապես իմ համար այդ մասնագիտությունը նաև մեծ ստեղծագործական աշխատանքի դաշտ է եղել, հետաքրքիր աշխատանքի, ու նաև եկամտաբեր է բավականին Հայաստանում։ Եվ բացեր շատ կան, որ այդ ձեզ նման երիտասարդները կգան և կլրացնեն այդ բացերը, հատկապես քարտեզագրման տեսանկյունից, գիտեմ, որ կան Հայաստանում տարածքներ, որ քարտեզագրված ամբողջությամբ չեն, և երբ փորձում ես, հիմա այնպես է, որ մարդ ինչ-որ տեղ է ուզում գնալ, նավիգատորը միացնում է և ինքնաբերաբար քեզ ճանապարհը տանում է, և հետևաբար կան տարածքներ, որոնք դեռ չեն հայտնվել ինտերնետ հարթակ, և կարծում եմ ձեզ պես ենտուզիաստների և մասնագետների շնորհիվ ամբողջական կլինի, ճիշտ եմ թե ոչ, եթե չեմ սխալվում։ Դա աշխատանքներից, ասենք մի բաղադրիչ քարտեզները, թվային քարտեզները, կամ մեր միջավայրի բնության թվայնացումը, եթե սենց հեշտ ասենք, այդ որ ասեցիք տարածքներ կա, որոնք չեն քարտեզագրվել, մի պատմություն հիշեցի, դպրոցում, որ սովորում էի, ստեղ Լևոն Շանթ եմ սովորել, Կողքի դպրոցում, այո, ու տենց որոշել էի, որ աշխարհագրագետ եմ դառնալու, մի քիչ վերև մի հատ հացուտելու տեղ կար, այդտեղ մի հատ տենց հետաքրքիր ձյաձյա էր աշխատում, որ դասից հետո գնում էի ինչ-որ բան առնելու, ասում էր, հիմա վերջը որոշել ես, ուր ես ընդունվելու, ինչ ես դառնալու, ասում էի, դե բան, դիմելու եմ աշխարհագրության ֆակուլտետ, ասում է, այդ տղա, սաղ մայրցամաքները բացահայտածա, դու գնալու ես ընդեղ, ինչ անես։ Ամբողջությամբ դայր։ Կարող ենք ասել, որ ձեր աչքերը բացել եք, քարտեզն է եղել, քարտեզն եք տեսել, և ինչ-որ առումով ենթագիտակցորեն այդպես դաջվել, ու հետաքրքրություն է առաջացել նաև այդ մասնագիտության ուղղությամբ։ Ընդհանրապես հայրը շատ հետաքրքիր է պատմում, շատ սիրուն է նկարագրում, նենց է նկարագրում, որ ցանկացած բան հավեստ գալիս է, երկրորդ իր մասնագիտական կյանքը, քանի որ իմ աչքի առաջ է եղել, ասենք ես փոքր եմ եղել, ինքը ինձ միշտ ինչ-որ գիտական արշավախմբերի հետ տարել է ինչ-որ բան տեսնելու, ճանաչելու,
Ու այդ ընթացքում դժվար չսիրել այդ գործը։ Իհարկե, եթե տեսել եք մանրակրկիտ ամբողջությամբ, ես սկզբից լսում էի ձեզ, երբ ասում էիք, որ մեկ քառորդ մասը ձեր կյանքի գյուղում եք անցկացրել տարբեր բնակավայրերում, ուզում էի հասկանալ ինչն է ձեզ տարել ընտեղ, փաստորեն տարել է ձեզ ընտեղ բնությունն ավելի խորքից խորքային ճանաչելու, հա, մոլուցքը, ասեմ, սերը, ասեմ։ Իրականում տատիկ պապիկ ունեմ գյուղում, ցավոք մի կողմի տատիկ պապիկներս են ողջ հիմա, տատիկ պապիկ ունեմ, ընդեղ լավ գերդաստան ունենք ու շատ շատ մտերիմ կապի մեջ ենք, մի ընտանիքի պես ենք կապի մեջ ու ես ուղակի ուրիշ տարբերակ չեմ պատկերացրել, քան ամառը գնալ իրանց մոտ լինելը, ասում եմ շատ երկար, մի 90 օրով գնում էի իրանց հյուր, ամբողջ ամառ, հա, ու այնպես լրիվ մտնում գյուղական կյանքի մեջ, ինչ-որ խոտ հավաքելուն էլ էի մասնակցում, ոչխար պահելուն էլ էի մասնակցում, միրգ քաղելուն էլ էի մասնակցում, գյուղի կյանքով ապրում էի այդ ամբողջ ընթացքում։ Ինձ հետաքրքիր է, քաղաքում բնակվող մարդուն ինչ է տալիս գյուղում ապրելու թեկուզ կարճատև ժամկետը, հմտություն, աշխարհին նայելու այլ հատկություններ, բնությունը ավելի սիրելու, չգիտեմ, ցանկություն։ Դժվար հարց է, բայց հետաքրքիր մտածելու տեղ է տալիս։ Հա, իհարկե, այն ինչում ես համոզված եմ, դա այն է, որ գյուղի մարդիկ այնուամենայնիվ բնավորությամբ խառնվածքով ուրիշ են, քաղաքի մարդկանց նման չեն։ Ես կարամ ասեմ ինձ կոնկրետ ինչ ատվել։ Հա, իհարկե, ձեզ։ Ես կոնկրետ գյուղում ապրելով աշխատանքի էությունն եմ հենց բաց այդել, որովհետև քաղաքում, երբ որ տնտեսությունը զարգացած է, աշխատանքի բաժանումը շատ խորն է գնացել ու ասենք մարդիկ շատ փոքր, այնպես թիրախավորված բանի վրա են աշխատում, ասենք ես այսինչ դետալ սարքողն եմ, այն մնացած ամեն ինչը իմ գործը չի, շատ հաճախ մեկը մյուսի աշխատանքի ղադրը սենց ասած կարան չիմանան, գյուղում այդ ամբողջ պրոցեսը քո աչքի առաջ է գնում, այսինքն երբ որ դու գարնան սկզբից տենում ես այդ աշխատանքը ոնց է սկսվում, որ վերջում դառնում է միրգ, որը կարելի է ծառից պոկել ուտել, որքան քրտնաջան աշխատանք, հա, ու հետո կամ էլ գնալ մի հատ էլ գիշերները շուկայում շուտ հերթ պահել, որ կարանաս վաճառասես աշխատանքի ամբողջ շղթան, երբ որ տեսնում ես աշխատանքի արժեքը վերաիմաստավորվում է քո աչքերում։ Երկրորդ, դա մարդկային հարաբերություններն է, որ գյուղում հանրությունը իր բոլոր խնդիրներով հանդերց, որոնք ես կարծում եմ մենք շատ մեզ ու մեր գյուղը վերանայելու տեղ ունենք, բայց այնուամենայնիվ այնտեղ հանրությունը փոխօգնության ու համերաշխության շատ կարևոր բան ունի, որ քաղաքներում այդքան էլ այդպես չի, նույն Երևանյան հին բակերում կարելի այդ մշակույթը, բայց ես հիմիկվա նոր շենքերում չկա, ու ես ենթադրում եմ, որ այդ շենքերի չափերը, իրանց բակերի ձևը թույլ չեն տալու, որ նույնիսկ լինի, այսինքն հիմա երիտասարդ ծնողներ են հավաքվել իրար հետ, չեն շփվում, ենթադրվում է, որ իրանց երեխեքը արդեն կսկսեն իրար հետ շփվել, ես ասում եմ քիչ հավանական, որ այս բակերը, որ նոր սարքում են, այդ երեխեքը իրար ճանաչեն ու շփվեն։ Ժամանակներ են փոխվում, ես կարող ենք ասել, որ դրա հետ էլ է կապված, նաև շփման տեսակներն են փոխվում, որովհետև ժամանակի ընթացքում նաև ավանդույթներն են փոխվում, իսկ ահագյուղում դրանք գեղեցիկ փափուկ ու խնամքով նաև ինչ-որտեղ պահպանվում են, և այնտեղ երբ գնում ես գյուղ, հասկանում ես, որ ամեն մի գյուղ ունի իր հետաքրքիր ավանդույթը, իր հետաքրքիր ծեսը, չգիտեմ, ավանդույթ, որ ամբողջ գյուղով են իրականացնում, ու այդտեղ հասկանում ես նաև համախմբվածությունն ու մեկը մեկին օգնելու ցանկությունը որքան մեծ է, ինչը արդեն գրեթե բացակայում է քաղաքում։ Բնությունից ենք հեռանում դրանից, է ձեզ։ Մենք քաղաքում հաճախ մոռանում ենք բնության մասին։ Բնությունը, հա, շատ կարևոր տեղ ունի, ասենք հողը, էներգիան, որ հողից ստանում ենք, իսկ գյուղում հողի հետ են գործանում, այդ էներգիան նրանք անդադար ստանում են, աշխատանքը փոխկապակցված է։ Հա, համաձայն եմ, բնությունն էլ շատ կարևոր տեղ ունի, ասենք հիմա ես, երբ որ ինչ-որ ժամանակով գնում եմ քաղաքից դուրս, իսկ ես հիմնականում գնում եմ տեղեր, որտեղ ինձնից բացի այլ կենդանի արարած չի լինում։ Մենություն եք սիրում։ Չեմ ասի մենություն սիրում եմ, ինձ աշխուժ կյանքը շատ է դուր գալիս, բայց մեկ-մեկ կարիք կա, մեկ-մեկ լավ է լինում բնության ատենց անկյուններ գնալ, որտեղ մի երեք օր քեզ որևէ մեկը նույնիսկ չի ասի բարև,
Վրանով եք? Հա։ Ես ուրբաթ էլի գնում եմ։ Այդ ընկիշ բանայից հա, որ ինձ իսկականից կարա մինչև վերջ հաճելի լինի բնության հետ կապ պահելը, բայց ես կարծում այստեղ նաև մեր պրոբլեմը գալիս է տնտեսության բնույթից։ Իհարկե չփորձենք քաղաքականացնել ֆորմատը, չի, տնտեսության բնույթից է գալի, ժամանակակից տնտեսություն է, հեռավար տնտեսություն, որ ինտերնետով ենք իրար հետ աշխատում, կոլեկտիվները քանդում է, մարդը սկսել է աշխատել կարճ, այսինքն 3 տարվա աշխատող արդեն երկար աշխատողը համարվում, երկարամյա աշխատողը համարվում, այն դեպքում երբ առաջ 30-ն էր երկարամյա։ Մարդը սկսել է աշխատել կարճ, մարդը սկսել է աշխատել փոքր կոլեկտիվներով, ասենք 3 հոգին մի թիմ է արդեն համարվում, ու իրանք կարող էլ երբեք որևէ մեկի չտեսնեն իրանց այդ մեծ ընկերության մեջ, ու մարդիկ սկսել են աշխատել նույնիսկ միայնակ, այդ ֆրիլանսերների տնտեսություն է դառնում։ Ես իմ կոմպյուտերը ինձ արձակուրդ պետք չի, ես երբ կուզենամ կաշխատեմ, երբ չեմ ուզենա չեմ աշխատի, ու սա քանդում է կոլեկտիվները։ Թիմային մտածողությունն է նաև, հա, ինչ որ չափ վերանում այդպես։ Մենակների բազմությունն է դառնում էլի հասարակությունը։ Սովետական բակերի մասին որ խոսում էի, Երևանի հին բակերի, իրանց կարևոր սպեցիֆիկաներից մեկ այն է, որ դրանց մեծ մասը բանավաններ են եղել, այսինքն նույն մասնագիտության, նույն հիմնարկի մարդկանց, դերասանների շենք, էլեկտրիկների շենք, այդպիսի բաներ կային, այո։ Իրանք և կոլեկտիվներն էին այն ժամանակ մեծ, և իրանք կենցաղն էին փորձում մարդկանց միավորել, համայնք էին ձևավորում։ Մտածողություններ նույն մասնագիտության դեր մարդիկ էին, նույն հարթություններ նաև ինչ-որ առումով, և այդպես կարողանում էին հերշփել։ Ուտես դառնում էր համայնք, իրանք իրար հետ ապրում էին, աշխատում էին, ու կար այդ փոխանքությունը, հիմա հերիք չի, մենք աշխատանքի տեղում ենք մենակներ, մի հատ էլ մեր բակերում ենք մենակներ։ Խոսքի իմ մասին չի, ես բավականին լավ բակ ունեմ, բոլորին համար չէ, հասկանալի, ընդհանուր ենք խոսում, բայց կարծում եմ Հայաստանի ի տարբերություն շատ այլ երկրների դեռ ունի իր ջերմության աղբյուրը, որովհետև բնույթով ենք այլ, մենք ազգով փոքրինչ այլ ենք, շփող ենք ինչ-որ առումով, հա։ Ես որ Բեռլինում էի, ես ապշում էի, որ իրանց բակերում լռություններ, մարդիկ չեն հավաքվում, չգիտեմ որտեղ են հավաքվում, բայց բակերում չեն հավաքվում։ Նրանք իրար չեն էլ ճանաչում ստայության հարևանները գուցե։ Իրանք հավաքվում էին մեծ այգիներում, շատ մեծ այգիներում, որտեղ մարդը ընդհանուր առմամբ տեղակել չի, ասենք երեխան չգիտի իր կողքի խաղացողին էլ երբևէ կտեսնի, թե չէ։ Այսօր այս երեխեքն է վաղը, ուրիշ երեխեք կլինեն իմ հետ խաղացող։ Այսքան ամենօրյա խաղընկերները բացակայում են այստեղ։ Իմ տպավորությունը դա երկուսը ես չեմ հասցրել լավ ճանաչել։ Իսկ դրսում աշխատելը, ապրելը, թեկուս կարճ ժամանակով ինչ տվեց ձեզ, որ կարողանաք այստեղ ավելի ճիշտ վերանայեք ամեն ինչ և ճիշտ կառուցեք, հա, ձեր առօրյան։ Ես իականում որպես այդպեսին չեմ ապրել, կարճ գնացել եմ այնտեղ փորձի փոխանակման կարճ, ինձ դուր եկավ այն, որ ամեն սանտիմետրը, երբ որ դու քայլում ես այնտեղ, քեզ չի լքում զգացողությունը, որ ինչ-որ մեկը, որ քո չէ, իրաքաղաքացիների հարկերից աշխատավարձա ստանում, մտածում է քո հարմարության մասին, քո կոմֆորտի մասին, ես չեմ ասում եղ, բան քո թոշակի մասին, որ մեկը չգա քեզ սպանի թշնամիներից, այդ էգզիստենցիալ բաների մասին չէ, սովորական էլեմենտար կոմֆորտի, որ երբ որ դու ուզենաս ձեռքիցդ ինչ-որ բան գցես, աղբաման լինի ձեռքի տակ կամ մոտակայքում, որ երբ որ դու իջնես մետրո, այդ գիծը մի տեղ վերջանա, անդեղից այլ տրանսպորտ լինի շարունակելու, որ եթե դու մի քիչ երկար ես մնացել գիշերը 3-ին ես ուզում տուն գնաս, դու ստիպված չլինես տաքսիով գնալ, այս զգացողությունը, որ ինչ-որ մեկը ամեն օր աշխատում է քո հարմարավետության համար, որ դու մտածելու բան չունենաս, այդ էլեմենտար մտահոգվելու ըստ էության, այդ էլեմենտար կենցաղային խնդիրների վրա դու չմտածես, դու գլուխ չջարդես, մեծ բան է տալիս, նոր հորիզոններ է տալիս մտածելու նոր բաների մասին։
Բայց չէ որ նրանք միանգամից դա չեն եկել եւ դա երկար երկար տարիների քրտնաջան աշխատանքի արդյունք է։ Շարունակվում է հաջողության նոտան հանրայինի ուղիղ եթերում։ Ես Լուսինե Մուրադյանս այսօր փորձում եմ բացահայտել քաղաքացու որոշում կուսակցության գործադիր մարմնի անդամ աշխարհագրագետ Միքայել Նահապետյանի հաջողության նոտաները։ Մենք բացահայտեցինք, որ կարևոր հանգամանքներից մեկը բնությանը մոտ լինելն է, եւ ես շատ իմ ընկերները եւս միշտ մտածում են, որ մանկուց երբ տեսնում ես գյուղում գյուղացու կատարած քրտնաջան աշխատանքը, մեծանում ես մի քիչ, այլ գնահատում ես յուրաքանչյուր ցանկացած հաջողություն, որին հասնում ես, եւ կյանքում երբ տեսնում ես այլ ավելի խորը դժվարություններ, արդեն սկսում ես ավելի քիչ փնփնթալ քո փոքրիկ մաներ մուներ դժվարությունների համար։ Համամիտեք թե ոչ։ Համաձայնում, որը 11 պատմություն հիշեցի, չգիտեմ որտեղ, չգիտեմ ոնց։ Ահա։ Ամուսինը մի խոսքով գյուղից երևի նվեր ա ստանում, մի արկղ դեղ, ու սենց փորձում ա տանի տուն, դե ինքը արդեն պաշտոնյա բան, հին սովետական չինովնիկ մարդ, կինը բավականին քաղքենի մի անձնավորություն, երբեք գյուղի հետ կապ չունեցած մարդ, երբեք գյուղի հետ կապ չունեցած լինելը չի քաղքենիություն, դա առանձին է, երկուսն է էլի ասում։ Մի խոսքով ինչ գլուխներ ցավացնեմ, չոտ կտալիս այդ մարդը սկսում է դեղցի բուրդը հատ-հատ մաքրել, որովհետև բրդոտ դեղց իրան տուն չի կարա մտնի, վիզիչ էլի կներեքելի բարձավ։ Ինչ ասոցիացիաներ ունեիք այս երգի հետ կապված, բավականին հետաքրքիր երգեր, մենք ժպտում ենք։ Երգը ընդհանրապես Հայաստանի որոշ շրջանակներում ինքը համարվում է քաղաքական մի շրջանակի երգ, մի քաղաքական սերնդի երգ, եւ դա որպես այդպիսին 2008 թվականի իրադարձությունների ժամանակ ծավալված քաղաքական սերունդն է, բայց իմ համար ինչ որ պայծ, որովհետեւ ես այդքան վաղուց չեմ այս քաղաքականության մեջ, քաղաքական հարցերով այդքան վաղուց չեմ հետաքրքրվում ու չէի կարա հետաքրքրվեի, որովհետև այդ ժամանակ բավականին փոքր էի։ Իմ համար այս երգը շատ ավելի նոր ժամանակների բացահայտում է եղել, ու հետևաբար ինքը դուրս է եկել այն քաղաքական շրջանակից, որի երգը համարվում էր, ու ինքը մի ամբողջ սերնդի երգ է դարձել, որը տարբեր պայքարներում փորձել է հաստատի քաղաքացու իրավունքը, այն ինչի համար պայքարել ենք երկար ժամանակ և ենթադրել ենք, որ 18-ին հաջողվես, 18-ից հետո ես երկը շատ քիչ էի լսում, հիմա նորից սկսել եմ շատ լսել, չգիտեմ սա լավ է թե վատ։ Այս երկը բոլոր այն պահերին, երբ որ ինձ թվացել է, որ ամեն ինչ այնքան էլ լավ չի, այս երկը իմ տրամադրությունը միշտ բարձրացրել է, որովհետև բայց մենք ժպտում ենք։ Բայց մենք ժպտում ենք, ինչ էլ լինի, պետք է ժպտալ, սա եւս լավ միտք է, որը այսպես հույս է ներշնչում ակամայից մարդուներ աշխարհում։ Ինձ զարմացրել է մի քիչ մի բան, տեսեք, դուք պատմեցիք, որ դուք բնությանը մոտ եք, սիրում եք գնալ մի քանի օրով մենակ մնալ բնության հետ, ինչը ուղղակի նախանձելի է լավ առումով, բայց այն մարդը, որը սիրում է բնություն, խաղաղություն, ներդաշնակություն, ճիշտ եմ ընկալում, հա, ու հայտնվել է քաղաքական ճանապարհին, հա, այսպես կարող ենք ասել, արդյոք շատ մեծ չի կոնտրաստը այստեղ։ Չէ, ես կարծում եմ, որովհետև հիմա դրան, եթե չեմ սխալվում, ակտիվ հանգիստ են ասում գործունեության բնույթը միջավայրը կտրուկ փոխելուն, ես շատ եմ սիրում մարդկանց հանրությունը, հանրայինն, ամեն ինչ ինչ որ իսկապես հանրային է, ինչու մարտահայտված է մարդկանց հարաբերություններ, դա ինձ ձգում է, ես դրանով միշտ հետաքրքրված եմ, ու հետևաբար ինձ քաղաքական կյանքը, հանրային կյանքը չի հոգնեցնում, ես չեմ պատկերացնում ինձ որևէ կերպ քաղաքականությամբ չհետաքրքրվելիս, որովհետև այնիշ տեղի ունենում ամեն օր, պայմանավորում այն, թե մենք վաղը ինչ միջավայրում ենք ապրելու, իմ ուշքն էլ չի գնում զարգացումների, ինտրիգների հետևելու համար, այսինքն ես երբ որ բացում եմ լուրերը, իմ համար 95% անկարևոր լուրեր են, թե ով ում ինչի մեջ մեղադրեց եւ այլն եւ այլն, բայց այն ինչի մասին որ խոսում էի, որ
կնայեք բարս համար կայֆա է, որ դու քայլում ես քաղաքով, ուզում ես ինչ-որ մեկ քո կոմֆորտի մասին մտածելը, հոգատանում։ Սա մենք սրան չենք հասնելու, եթե չլինենք հետաքրքրված, թե ով է այդ մեկը լինելու, ինչ է մտածում ինքը մեր կոմֆորտի մասին, ու ոնց է ընդհանրապես դա կազմակերպելու, հանրայինը հենց մեր կյանքը այդպես կազմակերպելու մասին է, ու ես դրան չեմ կարող օգնել։ Պահանջատեր, կազմակերպիչ, հա, բնույթով։ Համաձայնում, բացի դրանից, զուտ որպես երևույթ էլ, ասենք քաղաքականը մի կողմ թողնենք, էլի ես մեծ քեֆեր սիրողում մարդ եմ, օրինակ իմ համար հավեսակ երդաստանի քեֆերը, երբ որ մարդիկ երգում են, հետաքրքիր ծիծաղաշարժ պատմություններ են պատմում, հին հիշողությունների հետևից են գնում, հա, այն բան, շատ ուտելու, շատ հարբելու պրոցեսը բնականաբար չէ ու հիմնականում տենց չի էլ պատահում, բայց այդ ինչ-որ հին հիշողությունները, իրար տեսնելը, ծիծաղելու բաներ պատմելը ինձ միշտ է հետաքրքիր, իմ համար միշտ է լավ, այսինքն ես մարդկանցից չեմ փախնում, ես ուղղակի գնում եմ բնությունը տեսնելու։ Բնությունն ամբողջությամբ վայելելու ու զգալու, նաև ինչու ոչ մենախոսելու, համաձայն եք ինձ հետ, հաճախ եք ինքներդ ձեզ հետ զրուցում։ Ահ, միշտ ինձ չի թվում, որ մարդ կա երբևէ ոչ մի բանի մասին չմտածի։ Չէ, երբ մեկ գնում եք եւ մենակ եք, բնականաբար ավելի բարձր է ձեր ներքին ձայնը։ Կարո՞ղ եմ օրինակ բանը ասում, բայց հիմնականում այնտեղ լռում է։ Այնտեղ շատ ավելի առօրյական կենցաղային բաների մասն եմ մտածում, ու դա լավ, օրինակ այսպես կարող եմ նստած լինեմ, մտածեմ, տենա ստեղ խնձոր չկա, ու գնամ անտառում խնձոր ման գալու։ Այստեղ ուղեղն եք անջատում, հա, ճիշտ եմ հասկանում։ Հա, հիմնականում, հա։ Իսկ ինչով եք հիմնականում զբաղվում, բացի խնձոր փնտրելուց, օրինակ։ Անտառում։ Ահա։ Քիք կարդալ չգիտեմ։ Չէ, խարիկ եմ վառում, բնությունն եմ նայում, շատ համով բաներ եմ կարում սարքեմ։ Լավ խոհարար եք։ Ահա, բայց ես եթերով չասենք, տանը բան չի մանա։ Տանը չգիտեմ։ Ես արդեն իմացան։ Ես բնության գերկում կարում եմ, սիրում եմ ինչ-որ հետաքրքիր բաներ սարքել։ Այս տեսակ բաներում ենտեղ զբաղվում, ինչ-որ ողջ մնալու բանը, էլի ինստինկտնը, բեմադրություն, սենց հաստած տենց ինչ-որ պրոյեկտներ կան, չոր մարդկանց տանում անտառներում բաց են թողում ու թաքուն նկարում, դե հիմա մեզ չեն նկարում այն ժամանակ, բայց հետաքրքիր է, այսինքն դուք ձեզ տրամաբանորեն տանում եք փորձությունների ինչ-որ առումով, նաև նոր էքստրիմի։ Հա, ինձ ուղակի դա հետաքրքիր է, առանց դրա չեմ կարա։ Անհրաժեշտություն է դեպքում ասենք։ Հա, որովհետև դրանից հետո, երբ որ ես հետ եմ գալիս, միշտ չի որս քաղաք վերադառնալը այդքան հաճելի է։ Հատկապես երբ պիտի քաղաք մտնես ու տեսնում ես, որքան ծխոտ է ուղղտված քաղաքը։ Բայց այդ մարդկանց մի երեք օր չտեսնելուց հետո, երբ որ գալիս ես, փողոցում առաջի պատած մարդուն ուղղակի ուզում ես գրկես, որովհետև լավ, որ մարդկանց տեսար նորից։ Կարոտում ես մարդկային շփումը, հետաքրքիր է, դուք նաև նշեցիք, որ ժամանակակից է իրավիճակը բերել է նրան, որ մարդիկ մենակ են աշխատում, մարդիկ մենակ են, կարծես թե ջերմ անմիջական շփումը կորել է, բայց որքան հասկանում եմ, ձեր ընտանեկան ավանդույթները պահպանվել են և դուք ընտանիքներով, գերդաստաններով հաճախ եք հանդիպում, կա մի հետաքրքիր ավանդույթ, որ ձեզ համար առանձնահատուկ է։ Ես ռեգիոնալ ավանդույթ կասեմ, համել սկզբում դրա մասին խոսում ենք, որ գյուղերում ինչ-որ հետաքրքիր բան կա։ Մեր ռեգիոնում Տավուշում վարդավորն են չեն նշում ոնց որ Երևանում։ Գիտեմ ու ափսոս չհասցրեցի այս տարի գնալ վարդավառի օրերին։ Դուք եք Տավուշից։ Չէ։ Մեր մոտ վարդավորը գառուտելու, ինչ որ մեծ այտենց գերդաստանով բնության գերկում հավաքվելու, ասել խոսելու ու համել ծերի հետ ջրոցի խաղալու օրը։ Այդ օրինակ իմ ամենասիրած ադատներից, որ մենք միշտ պահում ենք ամեն տարի համարյա, 1-2 չնչին բացառություն ա եղել, որ չեմ եղել վարդավորին, ու միշտ այնց բանով սպասում եմ, թե երբ այդ օրը գալու, որ բոլորով հավաքվենք, ինչ-որ
գերեզիկ տեղ գնանք։ Ես նաև նկատեցի Տավուշում հետաքրքիր մի առանձնահատկություն, որ անտարի մեջ կան գեղեցիկ, այսպես ասած, տարածքներ, գեղեցիկ խնամքով պատրաստված տարածքներ, որտեղ մարդիկ կարող են գալ, հանգստանալ, ուտել, զրուցել, ձեր ասած տարբերակը, բայց դրանք անվճար են։ Հա, ես դրա մասին միշտ պատմում եմ, շատ հետաքրքիր է։ Ես զարմացած էի ու հիացած անկեղծ ասած։ Շատ հետաքրքիր է ուտ ներկամեր գողում, օրինակ ամբողջ Հայաստանում համարյա նորմալ է, որ մարդը սարքում է տաղավարներ, եկող տուրիստներին վարձով է տալիս։ Մեր մոտ ամոթ է դա վարձով տալը, սարքելը պատվաբեր է։ Ինչ-որ մեկի հիշատակին պատրաստել։ Հա, հիմնականում ինչ-որ մեկի հիշատակին կամ ինչ-որ շրջանակի կողմից նվեր համայնքին, այս տարբերակով, բայց վարձով տալը ամոթ է։ Որ իմանան ինչ-որ մեկը փող ավերցրել է տարածքում նստողից, գյուղում չեն բարևի։ Այդ մի ավանդույթ, մեր մոտ ամոթա չաշխատելը, այդ գողականություն երևույթը մեր մոտ, չընդունված երևույթը Նոյեմբերյանի շրջանում, լուրջ չեմ վերաբերվում, ուղակի լուրջ չեմ վերաբերվում, ես չեմ ասում ինչ-որ արճակատում է գնում, բան, այդ մարդկանց համար նման երևույթ գոյություն չունի, իրանք հաշվի չեն նստում այդ երևույթի հետ։ Աշխատասեր, կյանքը սիրող, այսպես ասած ամբողջ օրը աշխատող, բերք բարիք ստացող ժողովուրդ։ Ու եթե Բագրատաշեն Տամոժնյան չլիներ, Սադախլո կոչվածը չլիներ, մենք գուցե շատ ավելի ազնիվ լինեին, որովհետև այնտեղ կատարվող այդ կոլումբիական մաֆիոզ վիճակը մարդկանց ահագին փոխեց, ավելի շուստրի դարձրեց, սենց ասած։ Միամտությունը կորավ, այդպես կարող։ Որ շրջանակներում, հա, բայց այն ամենայնիվ ես մեկա չեմ բողոքում, մերոնք շատ լավն են։ Եթե չընտրեիք աշխարհագրագետի մասնագիտությունը, այ ինչ եք կարծում, ինչով պիտի զբաղվեիք։ Եթե առողջությունս ներեր, օդաչու կլինեի, ես գիտեմ, որ չեն ընդունի ակադեմիա, տեսողության հետ կապված խնդիր ունեմ, իսկ այնտեղ կատարյալ առողջություն է պետք, ռազմական օդաչուկը դառնայի։ Օհո, այդ մանկական երազանքա մինչև հիմա վերևից ամբողջը տեսնել, զգալ, հա, ինչն է ձեզ գերել։ Ինձ ամենաշատ դուր է գալիս գետնից պոկվելու պահը, երբ պիտի բարձրանաք ու վայրեջքի պահը, բոլորը, երբ որ ասենք օդանավում շորտեր ենք թռնում, բոլորի համար այդ երկու պահը դժոխք է, իսկ ես իրականում ամբողջ տրիշկից հենց այդ երկու պահի համար եմ։ Դուք մենակ չեք, ես կամ, բայց ես միայն տրիշկի պահն եմ ավելի շատ սիրում, որովհետև զգացողությունն է, որ դու պոկվում ես երկրից։ Ու դա դեռ ընդամենը 400 կիլոմետր ժամ արագությունն է, ոչ ասենք մի քանի անգամ ավել, էլի ռեակտիվ օդանավի պորտին բացարձակ ուրիշ զգացողություն է։ Ձեզ հաջողվել է հայտնվել, ենթադրենք, օդաչուի կողքին և այդ վայելքը տեսնել։ Ցավոք սրտի ոչ, բայց հույս ունեմ կստացվի, որովհետև մի ընկեր ունեմ, որ հիմա սովորում է օդաչու դառնալու համար, ու հույս ունեմ ինքը առիթ կստեղծի երբևէ։ Որովհետև կարծում եմ օդաչուի սենյակից այդ տեսարանը բոլորովին այլ զգացողությունները առաջացնելու ամբողջությամբ ապակեպատ է, և կարող ենք ասել, որ դա ևս մեկ հնարավորություն է բնությունը այլ տեսանկյունից տեսնելու։ Դուք սկզբում խոսեցիք, որ բնությունը խորքային եք սիրում, և հետևանքները, հա, ինչու էին այդպես, և վերևից ավելի տեսանելի է, չէ, շատ բան, որ գուցե մենք ներքևում չենք տեսնում։ Այդ թվում, դրա մասին այդքան չէի մտածել, բայց այդ թվում ինքը նաև բնությունը տեսնելու համար է, բայց չգիտեմ ինչով պայմանավորված, ես այդ տեխնիկայի նկատմամբ մեծ սեր ունեմ, այսինքն իր հզորության, արագության, իր ճկունության, իր ահավոր բարձր ռիսկայինության, բայց միաժամանակ շատ մեծ ապահովության։ Դա ասում են ամենաապահով տրանսպորտն է։ Իհարկե, ամենաքիչ վթարվող տրանսպորտն է օդանավը, բայց այն ամենայնիվ որևէ փոքրիկ խնդիր ու քեզ պահող ոչ մի բան չի վերևում։ Սա էքստրիմի ինչ-որ մեկ այլ տարբերակ է։ Սիրում եք էքստրեմալ սպորտաձևեր կամ էքստրեմալ հանգիստ, չգիտեմ։ Նայած, օրինակ, վտանգավոր բարձրությունից վախենում եմ, այդ իմ եզակի ֆոբիաներից է։ Նույնիսկ եթե ամուր կապված է։ Չէ, բարձրությունից ինքնին չեմ վախենում, ասենք կամ մի քանի կիլոմետր բարձրության աշտարակի գլխին կանգնեմ, բայց եթե ես զգացի, որ որևէ բան
չի պահում ինձ այդտեղից ընկնելուց, ցած մի անգամից գլուխս պատտվում է։ Այդ դեմ երևի եզակի վախնա, կամ քիչ վախերից, հա։ Բացի այդ էքստրեմից մնացած տարբերակները հասիրում եմ։ Հետաքրքիր էր, խոսեցիք վախերից, այլ վախեր էլ ունեք վստահ եմ, որովհետև մարդիկ ունեն վախեր ու նույնիսկ չեն էլ մտածում, որ վախենում են, երբ հարց ես տալիս, նոր սկսում են մտածել ու մեկ էլ այդպես դարակի վրա հերթով այդ վախերը շարվում են։ Ես մի օր բացահայտեցի, որ ես բավականին շատ վախեր ունեմ, չնայած կարծում էի, թե իբր ես անվախ աղջիկ եմ։ Ահա, ես էլ հիմա փորձում եմ մտքում շարել այդ վախերը, այդ բարձրությունից եմ վախում։ Շատ մոտ հայտնված թունավոր օծից եմ վախում։ Ընդ որում դա բան չի, բոլոր մարդկանց բնորոշ սովորական վախ չի, այսինքն նորմալ է, որ առողջ մարդ ունասում ես կես մետր հեռավորության վրա քեզ սպանող օծ է հայտնվել ու պատրաստվում է հենց հիմա քեզ սպանի, նորմալ է, որ մարդը վախենում է։ Իմ մոտ այդ ուղղակի սենց ինչ-որ դող է սկսվում մոտս, ես դրանից իհարկե շատ ուժեղ եմ դառնում, շատ արագ եմ սկսում վազել, բայց այնուամենայնիվ ինքը վախ է իմ մոտ։ Դժվարություններից չեք վախենում, վստահ եմ։ Չէ, վախենում եմ հիասթափեցնելուց, ու հիմնականում այդ վախը գալիս է այն ժամանակներում, երբ որ բոլոր կյանքում լինում ապահերով, դու ինչ-որ բան ես անում ու այդ պահին շատ գնահատված ես քեզ զգում, այսինքն բոլորը դրա մասին են խոսում, է տենց ցույց տալիս, այդ ժամանակ վախենում եմ մարդկանց հիասթափեցնելուց, որովհետև ասենք ցանկացած բան, վերցնենք ինչ-որ համայնք, որտեղ առաջացել է ինչ-որ խնդիր, որտեղ մարդիկ այդ խնդիրը առաջ են տանում, ես էլ որպես մի քաղաքացի իրանց հետ այդ խնդրի համար պայքարում եմ, ըստ էության մենք նույնն ենք, տարբերություն չկա, երկուս էլ քաղաքացի ենք ու հլը մի բան էլ ենք համայնքի տերն են, բայց երբ որ ես զգում եմ վերաբերմունքը, որ իրանք ակնկալում են անսխալականություն, այդ ժամանակ ես վախենում եմ այդ մարդկանց հիասթափեցնելուց, որովհետև մարդկանց հույսերը շատ կարևոր է, էլի մարդը այսօրվա նյութական աշխարհում, որ առանց գրավի քեզ ոչ մի բան չեն տալիս, հույսը ըստ էության երկկողմանի ոչ մի բանով չերաշխավորված հարաբերություն է, ու այդ հարաբերության մեջ, եթե դու մի անգամ հանկարծ գցես մարդուն, դու հավերժ ես սև ցուցակ ընգնում, ոչ մի ժամկետ դա հետ չի բերի, այս վախենում եմ հանկարծ ինչ-որ պահի այդ մարդկանց ինչ-որ տեղ գցած լինելուց։ Հետաքրքիր էր, շատ լավ է, որ այդպես եք մտածում, ձգտում եք կատարելության, որքան հասկանում եմ, ամեն ինչում փորձում եք ներդաշնակ լինել, կատարելագործ։ Փորձում եմ երբեք միտումնավոր չշեղվել դրանից։ Հետաքրքիր էր։ Փորձում եմ հասկանալով սխալ չանել։ Զգացմունքային մարդ եք։ Չէ, ասի։ Չէ։ Բնության է այդքան մոտ։ Ես ինձ ամեն դեպքում զգացմունքային չեմ համարում։ Իսկ զգացմունքները երբևէ, ենթադրենք, սիրահարվածությունը խանգարել են ձեզ թափ դատել աշխատանքում։ Չէ, բայց սիրահարվելիս նորմալն է, մարդավարի սիրահարվում եմ։ Ինչքան ուժ ունեմ, ինչքան հնարավոր է դա ընդհանրապես սիրահարվում եմ, բայց չի խանգարում։ Հա, ահա, կարելի ասել, հա, չգիտեմ, ձեր փորձը ինձնից շատ կլինի, ինչքանով հնարավոր երկու տարվա հարաբերությունների մեջ դեռ սկզբի նման սիրահարված մնալ։ Զույգերից է կախված և բնականաբար ներդաշնակ լինելուց ու փողզիչումային տարբեր երկկողմանի պետք է լինի ամեն ինչ, հետևաբար այո, համաձայն եմ, պահեր կա, որ սիրահարված եմ լինում, հա, ու կարծում եմ մինչև խոր ծերություն կգնա։ Զգացմունքներ բնականաբար ունեմ, ես չեմ ասի, որ չունեմ, ասենք, ինչ-որ երեխայի իսրտեց իծաղը չի կարող մարդուն, ասենք, չուրախացնի, ընկերոջ կորուստը, սիրահարվածությունը, հաղթանակը, չգիտեմ,
2018 թվականի ապրիլի 23-ի պես ուրախ, ես չեմ հիշում կյանքում որ եղած լինեմ։ Դա երևի ավելի շատ ոգևորվածություն էր։ Ոգեշնչվելու, ոգևորվելու հաղթանակի զգացողություն։ Ես էս կասեմ, այդ ինչ էր, բայց ես հիմա համոզված եմ, որ փաստ ինքնին ինձ չէ ուրախացրել, չէ ոչ թե չէ ուրախացրել, այլ այդքան շատ փաստը ինքնին չէ ինձ ուրախացրել, տեղի ունեցածը ինքնին ինձ չէ ուրախացրել, ինչքան այն, որ ես տեսնում էի, որ բոլորն են այդ տրամադրությամբ, որ այսօր մի օրա, որ տխուր մարդ որպես այդպիսին, չկա։ Որ չեմ ասի չկա, չի երևում, որովհետև կային նաև տխուր մարդիկ, նրանց զգացմունքները եւ ես հասկանում եմ ես։ Չէ, այդ տարածքում նկատում եմ։ Փողոցներում տխուր մարդ չկա, բոլորը ժպտում են, ու այդ գիտակցումը, որ անիմաստ չի եղել այդ տարիների պայքարը, որ մարդիկ հիմա իրար ժպտում են, ես համերաշխությունը կա մարդկանց միջև։ Հույս, որն արտնացավ։ Հույս, որ ամեն ինչ կարա լավ լինի, այդ ամեն ինչը շատ շատ էր ուրախացնում, ու ես ասում եմ կյանքում երևի այդ պահի պես ուրախ չեմ եղել ու կարող էլ չլնեմ։ Աստվածտա լինեք։ Հա, թեև հիմա բացարձակ այդ տրամադրությունը չի մոտ, բայց այնուամենայնիվ այդ պահը շատ հիշարժան պատմական պահ էր։ Իսկ ինչի էի ուրախ, բացի այդ կողմը, որ ես մնացածին տեսնում էի, դուք հարցնում եք ինչ էր դա, դա ապացուցում էր ինքս ինձ, որ ես չեմ սխալվել, եթե որ բոլորը թեկուկը ծիծաղով էին նայում, ինչ հավասում են գայ մարդ արին ստիպ ասը։ Դե սկզբից շատ, այո, բոլորը… Չէ, այդ չէ, դա տարիների զգացողություն է եղել, ասենք եթե որ մենք շատ քչերով ինչ-որ բան էինք անում, նույն համալսարանում, որևէ այլ տեղ, ես զգում եի, որ բոլորի ռեակցիաները, որ ինչով եք զբաղված, ինչ հավես ունեք, ժամանակի կորուստ, հա եկեք նորմալ նստենք, պայմանավորվենք իրար հետ, ծանոթություն, ախպերություն եւ այլն, ու այն, որ դա հերքվել էր, որ մենք անիմաստ բանով ենք զբաղված, մենք միշտ պարտված ենք լինելու, այդ շատ լավ զգացողություն էր, այդտեղ զգացմունքներ ունենում եմ։ Ինչն է ձեզ բերում լիարժեք բերկրանքի հաջողության ու երջանիկ լինելու զգացողություն, մի քանի… Շատ դժվար հարց է, ես հիմա ընդհանրապես փորձում եմ հասկանամ, վերջին անգամ ես եփա ինչ-որ բան ասած մինչև վերջ բավարարված եղել 2018-ը դնենք կողմ, հա, որտեղ դրա մասին խոսեցինք, առհասարակ ինչն եք համարում ձեզ համար հաջողություն, լավ։ Երբ որ լուծվում այնպիսի խնդիրի մասնակցությամբ, որ… Շատերը չէին հավատում։ Որ որակա փոխում պրոցեսի մեջ, այսինքն, եթե անում ես մի բան, դա հաջողվում ավելի երբեք, ոչ դու, ոչ որ մեկը չեք անդրադառնալու այդպիսի խնդիրների լուծման, որտեղ ինքը մինչև վերջ լուծված է, այսինքն կյանքը մի մակարդակ դրանից բարձրացել արդեն, ու կլինի աշխատավայրում, տանը, համապետական կարևորության, հանրային կարևորության, ես ինձ հաջողության զգացողություն տալիս է, ես կարամ հիշեմ այդպիսի բազմաթիվ բաներ, իմ կողմից արված, իմ մասնակցությամբ արված, բազմաթիվ չէ, լավ, մատերի վրա հաշվող բաներ կարելի է հիշել։ Փաստորեն բնույթով մաքսիմալիստ եք նաև, ոնց որ բնությունն եք խորությամբ ընկալում։ Իսկ ով չի ուզում առավելագույնը։ Մարդիկ կան, որ իրենց այսքանն էլ է բավարար։ Հա, չէ, իմ համար դժվար է տենց ապրելը։ Դե հա, իսկ հարաբերություններում ձեր մաքսիմալիստ լինելը, կատարելության ձգտումը, ամբողջական խորապես ընկալելու այդ կարողությունը չի խանգարում առհասարակ։ Անձնականում եմ շատ զիջող մարդ եմ։ Անձնական ասելով նկատի ունեմ մարդ-մարդ շփումներում, եթե դա գործնական շփում չի մարդ-մարդ մակարդակում, ես շատ զիջող եմ, ես ասենք կարամ անընդհատ ինչ-որ զիջումների գնամ, բայց համբերության բաժակն էլ է լցվում, իհարկե կարմիր գծեր կա, որտեղ տեսեք, իմ համար միշտ ավելի հեշտ է անկարևորը զիջել, քան էներգիա կուտակել կռիվ անել մարդկանց հետ,
բայց երբ որ ես հասկանում եմ որ դիմացինը դա հասկացել է ու ինքը արդեն արեց օգտվում է սկանդալը շատ պատահաբար է պայթում ու շատ ավելի մանր բաներից քան մինչև այդ կարայի զիջեի բայց ընդհանուր առմամբ ես զիջող եմ կատարելություն որպես այդպեսին հա լավ կլինի որ լինի բայց ես հասկանում որ երկու մարդու շփումը աշխատանքը միշտ պետք է հղկել դա այսօր այդ առումով շատ պահանջկոտ չեմ մարդկանցից որոնց հետ կարող մտերբություն անեմ որպես այդպեսին պահանջում եմ այսինքն ակնկալում եմ հա իրանցից կարիք ունեմ ստանալու ազնվությունը ու այն ինչը բարով չես բացատրի չգիտեմ դա սեր չի էլի մարդկային ջերմությունը այսինքն այն ինչի համար ընդհանրապես մարդիկ մարդկանց հետ շփվում են ու մտերմություն են անում այ դա Հուսամ դա երբեք չի պակասի անկախ նրանից թե ինչ պայմաններում մարդիկ կաշխատեն բակերը ինչպիսին կլինեն ամեն ինչ մեր ձեռքում է իրականում եթե մենք գնահատենք ու սիրենք այդ ամենը կբերենք կհասցնենք նրան ինչին որ ձգտում ենք ու ցանկանում ենք եւ բնականաբար ձեր նման լավատես երիտասարդների շնորհիվ պետք է դա իրականանա որովհետեւ ենթուզիաստները հիմնականում մեծամասամբ երիտասարդներն են իսկ մեր այսօրվա երիտասարդները հստակ գիտեն թե ինչ են կամենում եւ ինչպես պետք է հասնել այդ հաջողության իսկ դա հիանալի է ուղղակի ես շնորհակալ եմ ձեզ անկեղծ զրույցի համար շնորհակալ եմ որ բացահայտեցինք միասին ձեր հաջողության նոտաները ինձ շատ հետաքրքիր է Ես եմ շնորհակալ փոխադարձաբար։ Դե ինչ, հարգելի ռադիոլուսողներ, փորձեք միշտ դժվարությունները հաղթահարել, չվախենալ դժվարություններից, սիրել բնությունը, հաճախ լինել բնության գրկում և մնալ հանրայինի հետ։